Imelus balik kişere dersin astrenim zet kezanuşik o Հմիգես լենլագանի ամենասիրված, ամենահարգված, ամենահարուստ և ամենահաղկատ կնիկեմ։ Եվ արվեստով եմ հարուստ, և աչկով եմ հարուստ, և սրդով եմ հարուստ, 25,000 է պանս թոշակս, 25 է պաբինն է, ես շատ լավ կաբրեմ։ Լավ հաշիվեք, դուք չգիտեք, որ ես քաղաքի ամենալավ աղջիկն եմ։ 70 թվին արդեն ես կաշխատեի։ Շուկայի դեմի խանութը կաշխատեի։ Առաջին նավեսը բոլոր թուրքերն էին։ Սիրուն տղաներ էին, սիրուն տղամարդիկ էին, բերաները սախ ոսկի բան։ Հետո ես կմտնեի բազար, կսեին, օ, բաժին եկա, խանումն եկա, խանումները նոր են զաշնում, հայերեն գիտեին։ Խանումները նոր են զաշնում, աղափաշա տղեկ էին։ Էպես կխոսեմ ինչ-որ կինոյի մեջ եղն էին, չի հասկանում, էի թուրքերն էին։ Բայց կզգայի, որ բարի մաշտիկ էին, սիրվող, մերվող մաշտիկ էին։ Այդիկ այդպես, մեր փողոցից կնքուշ նահազով արվագն է հոսում, քնիր բալիկ իմ սիրասուն, գիշեր է դրսուն, քնիր բալիկ իմ սիրասուն, գիշեր է դրսուն։ Ուրեմն տատիկիս լացը, թարգման է սիրելիս, փոքրիկ աղջիկ էի, ամեղ լավատես։ Տատիկիս կողքին խաղում էի անհոգ, դունդունում էր տատս, հետն էլ արդասվում, հայերեն, թուրքերեն, բարեր մորմոքում։ Տատիկիս լացը զարմացրեց ինձ, երբ հարցրի, թե ինչի գուլա, երկար նայեց ամեղ երեսիս, ասեմ բաղաջան, դու չես հասկնա։ Եվ չասեց տատս, որ Էրզրումի շեն տներից մեկի աղջիկն է եղել։ Եվ թե դե վերան ժամով պսակով մի շեն տուն էլ հարս է գնացել։ 12 երեխաների սիրող մայր դարձել, երջանիկ մայրության փառք վայելել։ Ու մի օր էլ սրպապիղծ թուրքերը ներխուժել են շեները, թալանել, տարել, այժեր են մարդկանց ու գնդակահարել, թուրքի հալածանքներից, մազապուրծ եղած, կիսամեր խսոված Գյումրի են հասել։ Ինչ իմանայի, որ տատիկիս գլխով, ինչ դարդ ու ցավեր են եկել գնացել, հազար պատճառներ սրդում անտեղած, այժող հուշերից այդ օրը լացել։ Էլ պետք չէ, չէ, ուրիշ բան խոսել ես հարցում։ Աջիր խնդա մեր անուշիկ ազատ աշխարում, լաց մի լինի կարմրաթշիկ գիշեր է դրսում, լաց մի լինի անուշ բալիկ գիշեր է դրսում, լաց մի լինի անուշ բալիկ գիշեր է դրսում։